Շիրազից ամենա վառ հիշողությունը Հովհաննես Շիրազից մեր վարպետից։ Ամենավառ հիշողությունը 20 տարեկանում էր, երբ 20 տարեկանում մի հանդիպումից էր, երբ մեր ինստիտուտ հրավիրել էին Հովհաննես Շիրազին արտասանելու, ես իհարկե չէի կարող նման բան բաց թողել, այդ դալիճում մեծ ինստիտուտի նստած էինք, ու կոմսոմոլներ կազմակերպել, կոմսոմոլի քարտուղար շեկ ներկած կարմիր մեծ բերանով, կարմիր շրտներկով ներկած կոմսոմոլի քարտուղար ակտիվիստ Սուսոն պատրաստվել էր ճառ արտասանելու և այլն, ծաղկե պսակով տեսով, ծաղկե փունջով տեսով դենով, ու Շիրազը ցխված, հարբած եկավ, մի կես ժամ էշեշ դուս տվեց, չքաշեց ավելի երկար ու ֆռաց, որ գնա, հանկարծ բան չանի, Շիրազը մեծ վարպետ ա, շատ չքնախ պոետ, բայց բանը, այդ օրը տենց էր, հարբած եկավ, հազիվ էր ոտի վրա կանգնում, ու ֆռաց, որ գնա, ու եկել էր փողի հետևից, որտեղ նեղն էր մարդը, պոետ ա, ու այդ օրը ասել էին, արի փող կտանք, եկել էր մարդը, ես իմ ծրարի մեջ դրած բանարին, ծաղիկի հետ Սուսան եկավ, ան վարպետ, երե, ես իմ ինչեր, կոմունիզմի պայքարի, ֆլանի, ֆստանի, ես իմ ինչ ես, ծաղիկը սենց բանարեց, այդ ծրարի հետ ես բանը, Շիրազը ծրարը դրեց գրպանը, ծաղիկը վերցրեց, շուրեկավ գնաց, ուտեղ մի հատ աղբաման էր, ասես ծաղիկը գցեց մեջը, ու թողեց գնաց, ու դա ին վրա շատ վատ տպավորություն թողեց 20 տարեկանում, ես ինչ արեց ես բիձեն եկավ, այսքան մարդ հարբած ծխված փողը դրեց գրպանը, ծաղիկը շպրտեց գնաց, հիմա երբ ես արդեն համարյա 60 տարեկան գրող եմ, այն ժամանակ ուրիշ կերպ էի հասկանում, բայց հիմա լրիվ ուրիշ կերպ եմ հասկանում Շիրազին, և եթե հանկարծ ինչ-որ հրաշքով, ինձ ինչ-որ տեղ հրավիրեն, իմ ստեղծագործություններից ինչ-որ բան կարդալու, միակ տարբերությունը որ կլինի, որ ես ոչ թե հարբած ծխված կգնամ, այլ ուռած տժժալով կգնամ, ու ծաղկե փունջը ոչ թե աղբամանը կգցեմ, այլ կկոխեմ ակտիվիստ քազի որը, այդ կլինի միայն տարբերությունը, Հովհաննես Շիրազ։